Ja, Barev! Արա սուրի շաղորդում եմ է, կրկներիք սխալվել է։ Ja, Barev! Ասում եմ Barev, ողջույն! Իհարկե, ուրիշ հաղորդում էր եկել, թե չէ Լևոնը Բեկլարյան, ճիշտ եմ ասում, Լևոն, արի մի պահկվի, ուրիշ հաղորդում չես եկել, դու եկել ես այդ ճիշտ եմ ճիշտ հաղորդում։ Ողջունում եք մեր երկտատողներին, այսօր ուրբաթ է, դուք հիմա նստած վայելում եք ձեր ուրբաթօրյա երեկոն, իսկ մենք ձեզ համար աշխատում ենք, որպեսզի ստեղծենք հրաշալի կոնտենտ եւ ստեղծենք հրաշալի հաղորդում Ragtime անվան։ Բայց հիմա դուք տեսնում եք այո, դուք տեսնում եք Լևոնին, ասում եք, «Վայ, Լևոնը ընտանա, չէ՞, որ վերցնում է տեսարովակները» եւ սկսում է իրաց մասին լավ, շատ խելացի, շատ կոկիկ եւ չափ ու սահմանի մեջ պահված, այսպես նկատողությունն է առնել մի փոքր նկատողություններ։ Այո, Լևոնը հենց այդ տղան է, իսկ ես հենց այդ տղան եմ, ով վարում է Ragtime-ը։ Մենք այսպես որոշեցինք միասին այսօր մեր հյուրի գլխին չարկատակ խաղալ եւ Լևոնը դեմ չեղավ։ Լևոն ջան, դե հիմա դու ինչ ես ուզում անես։ Փաստորեն մենք կարող ենք հերոստատողներին ասել, թե ինչի մասին է այսօր լինելու Ragtime-ը, այսպես ասեմ։ Պարտավոր ես ասես, պարտավոր ես ասել Ragtime, բայց կընտրում եմ բաներ չասել։ Բաներ չեմ ասել, այսօրվա մեր հյուրը լինելու է հաղորդավարուհի, այո, դերասանուհի, այո, հումորիստուհի, այո, հենց ասում են հումորիստ, ասում են մեր ձեռքում է, ինչ ուզենք կարող ենք ասել, այո, հաղորդավարուհի, դերասանուհի, հրաշալի անձնավորություն, մի խոսքով մեր շատ սիրելի, բոլորիս սիրելի Մաշա Մատվեևա, եւ ընդհանրապես պարզապես Մաշա, Մաշայի գլխին այսօր փորձել ենք շատ բարի հարսանեկան սպիտակ չար կապույտ Լևոն բարի կատակ խաղալ։ Չէ, մեզ մոտ սև չի լինում կատակները, մեզ մոտ կատակները լինում են շատ բարի, եւ այսօր ստացվել է այնպես, որ մեր կատակը լինելու է հարսանեկան թեմայով։ Իսկ թե ինչ Լևոնը հիմա մի քիչ ավելի մանրամասն ձեզ կասի, հա, ինչ է լինելու ռեմնը։ Իդե, Լևոն ռեժիսորն է այսօր։ Ես ռեժիսորն եմ։ Մատոր։ Ուրեմն Մաշան կգա այստեղ, մենք նրան արդեն գիտի, որ ֆիլմի նկարահանում ենք այստեղ։ Իդեպ, մենք արդեն նախապես զանգարել ենք Մաշային, պայմանավորվել ենք Մաշայի հետ, նշանակել ենք օր, ժամ, վայր, իսկ վայրը դե իհարկե խցում եմ հատ զմայլվեք այս վայրով, մենք հիմա գտնվում ենք ինձ անունը կասեք։ Ինչ Մարենա Մարենա, այո, մենք գտնվում ենք Մարենա Wedding Salon-ում, մի հրաշալի վայր, որտեղ սպիտակա շորիկներ են հավաքվել եւ վայր, որտեղից դուք կարող եք այսպես ձեր հարսանեկան տոնը դարձնել ավելի գեղեցիկ եւ սպիտակ։ Մի խոսքով, մենք Մաշային ժամադրել ենք անունը Մարենա։ Մարենա, այո, Մարենա, հիմա դուք ասեք, հենց կկատակեն, ա, շունուխ եմ անում։ Այո, Մարենա Wedding Salon-ում ենք հիմա գտնվում եւ սպասում ենք Մաշային, որպեսզի այստեղ նկարենք իր հետ այսպես փոքրիկ պրոբա, ֆիլմի պրոբա, այո, իբրև թե այստեղ նկարում ենք ֆիլմի պրոբա, որովհետեւ Վրաստանում պետք է նկարվի ֆիլմի ամբողջական տարբերակը, այո, հերավոր Վրաստան։ Դե բազմաթիվ այսպես սուր համոզիչ խոսքերից հետո մենք կարողացել ենք Մաշային համոզել եւ նա լինելու է հենց այստեղ, որտեղ հիմա կասեք դուք։ Այո, Մարենա Մարենա Wedding Salon-ում, դե ինչ, մենք չենք հասի սկեստով Մաշան շատ հետաքրքիր տեսք ունենա։ Այո, այո, ես մտածում եմ, թե հետո ինչ է լինելու, իսկ թե ինչ եղավ հետո, կա չէ՞ սենց արտահայտություն։ Շատ հուզիչ է։ Մեզ մոտ ոչ միայն հուզիչ է, այլ նաև հաճելի, ծիծաղելի եւ հետաքրքիր։ Այո, մենք շատ խոսեցինք, այսքան, հա, մենք շատ խոսեցինք, հիմա հեռուստատողները կասեն, ինչքան շատ եք խոսում, թողեք տեսնենք ինչ եք նկարահանելու եւ ինչ եք նկարանել։ Այնպես որ մենք չենք խոսում, գնում ենք մեր տեղը, դուք մնում եք մեզ հետ եւ չխախտենք ավանդույթը, ալի քանի որ այսօր երկուսով ենք, դու այս տեսախցիկին, ես այն տեսախցիկին, ազդարենք Ragtime-ի սիրը։ Եվ այսպես եթերում Ragtime-ն է։ Մաշա ջան, պրիվետ, ամեցեք։ Բարև ձեզ, մի վարկյան բան ընկավ։ Օպա, բարև ձեզ։ Այս ձերն է։ Հա, իմ անունը Լևոն է։ Արո։ Արոնա, այս բանի տերն է։ Ճիշտ է, մի քիչ ժամանակ չունենք, բայց հարցանանք արագ տենց փոխվենք, բանանենք։ Հա, այստեղից, հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձո, դավաց ինչքան հնարավոր է ալագանենք, Ժողովուրդ ջան, բան ունենք, ժամանակ քիչ ունենք, բանը։ Ստացի ինչ է, հա, բանը, մենք քեսան։ Քեսա հիմա զանգեմ։ Հա, էլի, ինչքան հնարավոր շուտ են, ինք ավելի շուտ դի գարավ չէ՞։ Ձո, դե դավաց մենք ո՞նց անենք, չխանգարենք, ինչ անենք։ Հա։ Օկեյ։ Բայց ջան, նկարում եք շոյը, բան նկարեք, որ լավ երևա, էլի։ Մաքս վայաժ, շուտ ոս, բայց։ Պետք է մենյուզը։
Մոմենները չէ՞ բանո։ Արուսի դերը։ Ահա ցույց կտան ձերով էլ ձերը ցույց կտան հնարավոր է նշատ։ Հա, էլի։ Այն գրոպնի բաներով կնկարենք այդ որ իրացավ։ Մորենն է ձեր բանի անունը։ Վրաստանում չէ՞ նկարելու թե իմանան։ Հա, Վրաստանում կաստեղ։ Հա։ Ընդեղ ոչ մի բան է, էլի, այտենց ֆիլմ անելու, այտեղ պրոբան է այդ ֆիլմի, որ ուղարկենք այնտեղ բանանը։ Մեր ճանկեն այսօր եփեր։ Վրաստանում ռուսախոս դերասան պատասխանը ներվի ճանապարհ։ Ուզնա, ես ճիշտ ասած այնքան քիչ ինֆորմացիա եմ տվել։ Այնքան որ պետք է այդ կադր ունենանք, էլի, այտեղից դուրս գալու։ Չի գալու ամուսնակս։ Գալիս է, գալիս է ճանապարհին, ինչ ասում։ Չի պատասխանում, ներվի ճանապարհին է։ Հա։ Ես էսը կհասնեմ։ Դե ես մենք հակնենք միշտ։ Հա, դավաց է, всё։ Ահա, հա։ Всё, մենք բանանանք։ Մինչ հետո։ Ես պիտի անեմ դիտակ։ Ահա, որտե՞ղ մի հատ տեքստ ես ունենում։ Բան, ուշ մետ պայն կասեմ, ասես, մի հատ կարճ տեքստ է ոնց որ։ Всё, դու մենք էլ չխանգարենք, դու կարթուն ջան։ Մենք կարող ենք պետք է դուրս գանք, թե՞ ռազվալքում եք արում։ Չէ, հասկանում եմ։ Ոնց է։ Հա, всё։ Լևոն ջան, նորմալին հետո մի հատ ռեկլամը նկարենք, էլի։ Հա, ցավ, կան պրոբլեմ չի։ Պես ծանոթացանք արդեն։ Հա։ Հեսային զանգեցիք մեր։ Այսը նորից փորձեմ։ Արվանց է տղեն պատասխանատու տղա էր, խիս ենց ուշացավ, ինքը հրե պետքա մի ժամ շուտ գար է։ Աշաջան մի բան խոսա, ուզում ես մի հատ ձենետ լսեն, իտեն։ Խոսում եմ, ուզում եք երգ եմ։ Ահա։ Ուր է ամուսնյակս։ Ամուսնյակը։ Մուշ, իդի խոյդ պզնակոյմս։ Ամուսնյակը կորել է, ինչ-որ չի պատասխանում հորոքոսի ասել։ Դե, ուզում ենք ուրիշի կանչենք։ Սաշկիս ուրիշ ամուսնյակ ճարենք։ Ամեն դեպքը տորձա, դե կապ ունի, հա, ամուսնյակ տորձ։ Կողա քեզ համոզեմ, թե ունես ինքացավ, չէ՞։ Այն ընդհանրապես։ Ամուսնյակս բանա իմա երկում։ Я на тебе никогда не женюсь. Я лучше съем перед ЗАГСом свой паспорт. Это хайдер пинёй, да? Ага. Ага. Угу. Да. Красиво. А, մենք տենց շատ բան չենք կան, ես ներքևը շատ չենք նկարի, ինքը այս պլանից էլի ոնց որ։ Հա։ Կլնի, հա։ Մուժը սուրա։ Մուժը շատ սպրիդյոտ։ Մի հատ բան արա էլի, մի հատ էլ զանգի հենց հիմա։ Տենանք ինչ է ասում։ Всё, հայրին տենում ես։ Չէ, արի ասկում։ Հանաս։ Եթե ուզում ես էլի քեզ տենաս։ Դա։ Կարող է մուժը շուտ չտենա ժամանակից։ Շատ ճոխա, չէ՞։ Երեխեք, էս տակի սևը օքեյ է, հա։ Ներողություն, это моя вина. Я просто не сообразил, что должно быть белого цвета. Просто чем это за драма с? В принципе, окей, а чек кадром, то есть те сева կարող է բան լինի։ Չէ, չի պատասխանում։ Ինչ ասում, ասում եմ, չեմ գալի, թե ինչա ուրա։ Պրոստը չի պատասխանում հերախոսին։ Այ քեզ բան։ Լավ, մենք գիտես ինչ կանենք։ Այս դուրս գալու պահը մի հատ կնկարենք։ Հա։ Պոսլետովը արդեն բան է, էլի, փեսա ինչև էդ կգա, ինքը տենց էլի փախնելու կտորը կնի։ Հա։ Հա, տարբերություն չկա։ Հա։ Всё, давайте իջնենք ժողովրդի։ Всё. Всё, այսքանը հերիքա, այսքանը հերիքա, ինչքան եկել ես, ասես դուրս արի այնքան որ կորպուսով դուրս արի իր շորով։ Ահա, տղեկ, գրուպնի։ Գրուպնի օբշի ունենում եք իրան։ Տելեֆոն։ Դու այս աստիճանները իջնում ես գալիս ես, տղեկ, ին բոյով հաշվեք իրա բանը։ Ինքը առաջ եկավ ստեղ, առաջ եկավ ստեղ կանգնեց։ Հերը ձեր հերախոսը դրեց ականջին, ասեց մամա, on убежал. Всё, այսքան բան եք այստեղ նկարում։ Մաշ ջան, գալիս ես։ Իջնում ես այստեղից բան, անհանգստացած ցենց գալիս ես, կանգնում ես այս տոչկայի վրա, այստեղ հարմար է տղեկ։ Всё։ Մամա,
Он убежал. Сбежал, че? Убежал, я ремень. Все. Микки ценс, это с гномом, вот это с тапим, это с галели. Дук мотор рек. Звук окей, а? Это не ничего, а это тарун занги, инка с которым пять калнел. Если аранзин менк не калнел, то инка баналнел. Звук окей, а? Да сфума маша и дзене. А, все. Баналнел, цинк. Микки цацер, а лели банет. А, абрес. Ага. Դու կարաս դուրս գաս դաժ, ոտեղ որ կանգնած է սերևում ես, բրա թետ կադրում։ Ախպեր, որ հետ գնաս ոտեր է տարևալու, ավելավարի դուրս, էլի դու։ Կադրում ուրիշ մարդ չպտի լնի, թե չէ կմտացեմ պես են դու ես, բրա Ասա հիմա գոնեք մի քիչ հետո չի կարա գա։ Իսկ գոնե մի քիչ ժամ։ Բայց ջան, այս անում արելան նա կգար են, գիտե ախպեր։ Ախպերս մի ռոպե էլի։ Ոչ ջան, ախր sense բան չի լինի, այլ ես կարող անել։ Հա, լավ։ Մաշան քեզ ասպասում։ Չի գալի, հա։ Արա դե ինչքան կարելի ամեն նկարանմանը մի հատ հարամ անում եք, էլի, դե ses չի լինի։ Լավ, Մաշա ջան, ոչինչ, քո կտորը մենք հենա որ նկարենք։ Всё, գալիս ես այդտեղ, բան, տղեկ։ Պատրաստ։ Всё, поехали։ Գնաց, ահա։ Ահա։ Стоп։ Мама! Мама, он убежал! Мама! Stop, stop. Շատ լավ, մենակ ոնց կարանք բան անենք, այն աղջկան կարողա ասենք, այս մասը մի հատ ինչ որ բռնի, հավաքի, այս մարդը կոմֆորտնի իջնի, էլի։ Պատահում չէ, ինքը պետքա բան լինի, ցենց անհանգստացած լինի, էլի, հլար իրար հետ հետ վարցանանք, էսի շատ շատ չի ստացվում, հա կոմո։ Չէ։ Հա։ Մի հատ էլ արի, մի փոքր արագով փորձենք, բայց շատ զգուշ եղի, խնդրում եմ, որտեվ դիմացդ մարդ կանգնած չկա, որ քեզ օգնի, փրկի, էլի, չգիտեմ։ Հանգարց ես լիշտո դուրը ատկրոյիմ, լավ, ես դուրը պագ, շորդ ես դուրը պագել եք, ես ու մոտա բանալին, քո բրատ, ես ով է պագի ես դուրը, լավ լեկեք, լավ ստեղից եկեք, ստեղից եկեք աս, այդ կանը ասեք, ահա, Հաճա կերևաս պրոստը էլի, կամ շորի հետևը սենց պախկված կարազգաս, չէ լավ պետ չի, արի գնացինք մատոր, վսյո, պայեխելի, Վարկյան, ստոպ, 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 ապեր շատ արեստական աստացվում էլի, մի հատ կամ ուզում ես պրոստը ինքը ախր ծիրիտորյա չունենք է։ Մոշը պտի այդսյուտը պպիկու տակդա։ Դավայցի լատն է, ենքան ընդեղից քո կադրով կդնենք, ենքան ընդեղից քո Всё, мотор. Мотор. У них мотор. Ага. Всё, раз, два, три, шага. Ага. Алангер, демов не ан, цели, брат, у экелес ты хангар, если ты окнес. Всё, ещё раз, аран стопи, не ан, ты ленгин. Ха. Ха, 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 ха. Ха, ха, ла, ла. Айстер, это сенс верни. Բրա դու էլ կադր մի մտի էլ ինգեր զզվացի 4 անգամ արդեն։ Դե երբեք դե կարող ես բարձրացնել ու իմանալ։ Դե մենք գիտենք դու ես կոմով մի անց, էսի քո պլաշատկեն չի։ Всё։ Մարի ջան, դու էլ այդպես փախկված, всё։ 1 2 3 գնացինք մոտոր։ Հա։ Պայեխելի։ Ահա։ Մամա։ Մամա, ու բիժալ, մամա։ Բրա, բայց չեղավ, հիմա դա անենք, երևում է։
Երևում, հա? Մարի ջան, մի քիչ ցածրից էլի բանը, արա, որտեղ շորը մնալու է այնտեղ, հարամ լնենք, էլի։ Հա, մի քիչ մի, այդ քայլ, հենց այդ հետ մի փրա, մի փրա։ 1 2 3 4 հետ։ Տարաս զադնի ու քայլես։ Քցի զադնի։ Всё. Ահա։ Այդ ուրոդ մուժը սկալու հետ չէ։ Я его убью сейчас. Ինչ որ մեկը կասի, ինչ արնելու ժողովուրդ։ Давайте. Ես դե ամենաամով շարունակ, կարո՞ղ եմ մի հատ ուզենալ։ Չէ, բրա, շարունա չենք ուզում այդ սյոմքից հետո։ Հա, էլի։ Ես поеду на работу։ Ես նի սյոմոչնի մարտիկ բան են, էլի, միշտ գալիս են սկսում են սս բաներ անել։ Բրա, այդ գծի ցենկոմ։ Հա, հարց չկա, բայց այդ գծի ցենկոմ առաջ մի արի, որ կանանք բան անենք։ Ռեկ։ Мама! Мама, он убежал! Мам! Ага. Всё. Эгав, стоп, стоп. Ага. Всё, лава. Марижан, шут ду гна бан репи мекенан. Всё, մենք էսի բան անենք։ Մի հատ բրատ, ես կազմակերպի էս շորի հարցը։ Ահա, հեսա մենք բան անենք, հեսա ես կբարձանամ, էլի։ Մի հատ էսի տեսեք ինչա։ Всё. Марижан, հա, ես հեսա, ես հիմա մի հատ։ Ա, դուք սաղար եք, էլի, հա։ Մի հատ մի վարքան եկեք բան անենք, եկեք շուտ-շուտ։ Մար։ Այդ ցավը տանեմ, ի՞նչ լեննական։ Ինչ ես դուս եկել։ Ստե պիտի այս մարդը հետ փոխվի, թե չէ։ Չէ, իմ մոտ բանալի չկա, ո՞նց լեննական եմ գնում։ Շուտ հետ արի։ Այդ ցավը տանեմ, ո՞նց չի, այս մարդը ասես որ շորով չի մնալու։ Արա երբ ես ասում, դու ասես շապատորը պիտի գնաս։ Բայց մարդը ի՞նչ անի հիմա ասած շորելով։ Պասում նաև ձեր ավոտս բանալին գոնե դուր նոր գնա ասել ասել է մարդը չեմ ինչ ու բանալին գոնե դուր փագի գնացել ես դուրը բաուա մեղա որ ես չեմ մեղա որ շուտ արի ոնց ուզում ես հետ արի հենց հիմա ի՞նչ բան եղա նրանի իսկ չի կարելի ինչ որ բալգար կարող սա բան անել հա բայ ի՞նչ հա բայ Սա էլ կգա։ Ուստով եմ լենականը չի ասա, չէ՞։ Չէ, դու ասես 10 պիմո չասա լենականը։ Խայտարակ են, արա, խայտարակ ասա։ Չէ, եթե կարել են ջումի քիչ։ Եսա կգան, հա, բանանին փագել են գնացել են։ Չեմ կարա մտնեմ, ուղակի մի քիչ ջուր տվեք, էլի։ Ավելովա կանգնած բնում չէ։ Մերսի շատ։ Շորնը վխոտ չունի ձեր սալոնը։
Չորնի վխոտ չունի ձեր սալոնը։ Ինչ չունի։ Ուրիշ մուտք չունի ձեր սալոնը։ Չէ, չէ, ես միա դես։ Սոլերի մարդի գա, ախր շորմ է, դա գնաց նրա։ Գալիս է հետ այդ աղջիկը։ Ահա, սա տաքսին է ստամ եմ։ Ուրա, վերջո որ նախ, չէ, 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 ու մի քիչ էլ ես ես էլ աշխատանք եմ ու ես պաղ որ ես ծծված եմ էլ շորով այդ մի քիչ նիտոյ է էլ ով կմտածել էր այդ տենում էլ է որ մարդը քի շորոքովի գնա էր մտքով չի անցա որ բանալին իմ մոտ չի կարող ա վատեք նայել ես փագնում դուրը կարող ա վատեք նայել կարող ա ձեր մոտ ա չէ չկոս Դենչ, նկարանումը արդեն ավարտված է, նկարանումը այն նկարանումը, որը կոչվում էր պրոբա, այսպես ասած, հա, ֆիլմի Մաշան գտնվում է Բանգլադեշի այն ամենակենտրոնում, ամենաբանուկ խաչմերուկում, իհարկե, wedding salon-ի դուրը փակվել է, նա դրսում է մի խոսքով, մի ոչ նախանձելի իրավիճակի իհարկե, Մաշայի դեպքում, բայց ով է իմ կողքին հիմա, Արտյոմը հանդիսանում է Մաշայի տղան, ով այսօրվա մեր օգնականն է եւ ինչպես գիտեք, արդեն ինչպես եւ մենք ենք սիրում ասել, թշնամին իհարկե, մեր պարագայում տնից է լինում։ Իսկ Արտյոմը հիմա գիտի, թե ինչ պետք է ասի իր մայրիկին զանգարելուց հետո։ Գիտես չէ, որ տանը շատ կատաստրոֆիկ իրավիճակ է, հարևանները ջուր, մի խոսքով դու գիտես ամեն ինչ։ Մայրիկին փորձում ենք շուտ կանչել տուն։ Խնդրեմ, զանգարիր։ Մամ, հաջան, դելիկո։ Դելիկո, սնուկ, ասա ինչ եղա։ Սոսեդի զալիլի վոդոյ։ Չիվո։ Նա սոսեդի զալիլի վոդոյ, մամ, վիզե կապեց։ Վիզե, դա գդի Արտյոմ։ Ասամենը բոլշոյ կոմոդի նա կուխնի ի վաննիշ։ Так, подожди, у тебя есть ключи от дома? Нет, ты забрала. Так. Тёма, я сейчас чёрти где нахожусь? Подожди, Мекена у нек дуксех. Тём, сильно капает очень? Очень сильно, прямо катастрофа. Тём, я сейчас постараюсь приехать, но у меня нету ключа. Подождите, у меня сумка внутри. Тём, подожди, у тебя точно ключей нету от дома? Ну, сейчас ещё раз проверю. Нет. Проверь, потому что мои ключи остались заперти. Не, нету. Я без сумки, у меня только телефон есть, и всё, и больше ничего нету. Не, нету. Подожди, в рюкзаке посмотри, я, по-моему, в рюкзак тебе клала ключи. А мои у меня, по-моему, твои в рюкзаке. Сейчас посмотрю, мам, да? Я так смотрел, нету. Хорошо, в спальне не... Իդեալական։ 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 Ամեն ինչ կատարված է, զանգը կատարված է։ Կարող ենք այգեստանը։ Տեսնենք թե մայրիկը ինչքան արագ կշտապի դեպի քեզ մոտ եւ ինչքան արագ նա կհասնի անգետը, որտեղ որ նշեցի ձեր մնակարանը իհարկե։ Հիմա հետո։ Հարևանները բան են արա։ Պատոպա մեր մոտ։ Պատոպա։ Հա։ Հարևանները ջրում են։ Չի։ Չեմ կարա ես նստեմ, ես օղակը չի թողի ես ընդեղ նստեմ։ Ու լավ արծացնեք, հետեմ եք, հա։ Հա։ Հետեւ օղակը վճարեմ։ Չեմ կարա նստեմ։ Չեմ ես ձեր, ես փորձեք էլի կամ հետո կամ։ Փորձեցի, չեմ մտնում։ Բայց հետո ավելի ազատ կլնեիք, որ դերի համար։ Եկեք հետո փորձեք։ Չէ։ В спальне там прям пипец какой, там уже я все матрасы залила. В спальне тоже? Да. Только начало капать. Я уже в машине минут через 15-20 буду, правда у меня ключей нету. Я хотел с Рикинг зайдем. Да, окей. Сурик, где Дуктанек? Дуктанек? Սրիկ ձախ ընտրում եմ էլի գնացեք մեր տուն, մեր մոտ ինչ որ պատոպ ա եղել։ Ես բանալի չունեմ, իմ բանալին
մնացել է միած սալոնում։ Հա, խնդրում եմ ծյոմը մենակա տանը, ու անդեղ պատոպը։ Ես նկարահանման եմ։ Սրիկ ձե լսում եք ինչ է, խնդրում եմ, գնացեք տուն, հա, հա, ես կհասնեմ հեսա։ Ավելի խնդրում եմ, հասկանում եմ, որ հեռու եք, բայց կարա գնաք։ Հա Էրեբունից շատ դժվար է գնալ հասնել մեր տուն։ Ինձ թվում է ոչ։ Մամուլ միշտ այսպես խառնվում եւ հարցը վերաբերում է օրինակ քեզ կամ տանը ինչ որ խնդիրներին, հա? Միշտ այս շուտ է բռնկվում։ Շատ անհանգստանում, հա, հա, շատ անհանգստանում։ Իսկ դու մամայի համար։ Ես շատ։ Ինչի՞։ Մամայի գործնա։ Մամայի գործնա։ Մամայի գործնա անհանգստանալ, այո։ Մայրիկների գործը իհարկե անհանգստանալն է, իսկ տղաների գործը նրանց ջղայնացնելը, անհանգստացնելը։ Հա, բայց մենք հիմա շատ բարի դեմքով ենք ջղայնացնում, չէ՞։ Լավ բանի համար ենք ջղայնացնում, չէ՞։ Հենց որ մեր մոտ տանը ջուրը գաթում է, իսկ մենք նստած ենք այստեղ շատ բարի դեմքով եւ ջղայնացնում, ներվայնացնում ենք Մաշային, իսկ Մաշան, ինչպես տեսնում եք, շատ է ջղայնացել եւ ամենակարևորը անհանգստացել։ Тёма, Тём, я еду, в общем, если вдруг Сурик приедет раньше меня, ты смотри, ты за домофоном следи. Сурик, если приедет раньше меня, значит, ты сам скажешь, что ты дверь открыть не можешь, чтобы он поднялся, во-первых, к соседям сверху, а во-вторых, вызвал какие-то службы, я не знаю, МЧС надо вызывать при этом, что надо вызывать, ну пусть по полицию, ну ладно, полицию я при этом сама вызову. В общем, пусть... Ничего тебе не делать, сидеть и ждать, когда Сурик приедет, либо я приеду, кто из нас раньше приедет. Ինչպես տեսնում եք, զանգում է Մաշան, համարը փակեցի, չնայած արամ կփակի։ Բայց մենք չենք վերցնում համարը, հա, չենք պատասխանում։ Ես հիմա պատկերացնում եմ, թե ինչքան է անհանգստանում մայրիկը, բայց ոչինչ։ Ես վախվում, որ ինձ տունը կսպասի չափանախ։ Դե դու ես վախենում, իսկ ես գիտես ինչ եմ անում, ես մտածում եմ, որ այս հաղորդումից հետո էլ ոչ մի հաղորդում չեմ վարելու, որովհետև ես դժվար ի վիճակի լինեմ քայլելու, խոսելու կամ ինչ-որ մի բան անելու։ Վախենալու է, բայց դե բայց դե բասը չեմ սովորել։ Ահա, տեսնում ես։ Մամա, մամս, Տյոման տրուպկա չի վերցնում։ Սուրիկին զանգում եմ բանա, չգիտեմ ուր է, Էրեբունիում է, ուր է, խնդրում եմ էլի տաքսի վերցրա գնալ բան մեր տու մի հատ դյոման տրուպկա չի վերցնում, ասում է բան են հարևանները ջրել են, խնդրում եմ մամ, հայ մամ, կգաս կզանգես։ Ինչ հասպիտալիչն եք եմ մեջից ազատ։ Լավ էլ է, շորով իշտ։ Խնդրում եմ, բենզին բանարեք, ես բենզինի փողը կտամ, խնդրում եմ։ Բենզինով կա, չէ՞, կա վարիանտ։ Ես բենզինի փողը կտամ, բենզին լցնեք, ես ես անտերով չեմ իջնելու։ Խնդրում եմ, էլի բենզին լցրեք, բենզինով կգնանք։ Վսո, բենզինով ենք գնում։ Գնանք տուն, հասնենք, ես տունը փող ունեմ։
չեն գնում ոչ։ Բանը ձեզ։ Բենզինով քո չեն գնում ոչ։ Չին գնում։ Աջան, իշտենք էլի քո չեն գնում բենզինով, էլի գազը լցնենք։ Չեն գնում բենզինով, ապա ինչի՞ կգնա։ Ինչ գազ լցեն կարող է բանալ։ Հա, հա, գազ։ Բացեք ես դուրը, խնդրում եմ։ Մարշա ջան, ի՞նչն է, գելի բենզինով։ Շատ ձև չկա։ Հանեք էլ ես անտերը, այս շորը կհանեք դուրս, այս շորը կհանեք դուրս։ Խնդրում եմ, էլի ինչ ուզում եք լցրեք այն երեքից բաշի պատասխանում։ Դե անտեր էս, անտեր շորը հանեք, վայ։ Չիննը պրոստա անվտանգությունից մնալով։ Եկ էստեր գազը սեր ու էլի։ Սուրիկ ջան, երբ կհասնեք։ Ժամը ասեք 7 րոպե, 10 րոպե, այն երեխան տրուպկա չի վերցնում։ Խնդրում եմ, ինչ ուզում այն շտրաֆա բանա, ինչի հետաքրքրում, գնացեք հասեք, խնդրում եմ։ Որքու ջան, բարև։ Նկար կարող ասեմ։ Արտյոմ, դու չո տրուպկու ունի берёшь։ Во что ты играл? Тёп, ты больной, что ли? Если я тебе звоню, почему ты трубку не берёшь? Артём, я тебе мозг на вибрацию поставлю. Что у тебя капает дальше? Сейчас Эйси приедет и Сурик приедут. Да, давай. Рисуем здесь. На карка розы, на машину. Чай, мясо, что у нас? И Չեմ ուզում, մերսի։ Լավ էլ վեկալը քրոջս նկարացնեն, էլ ինչ կներստեք։ Ես շատ եմ հավանում ձեր քույրիկի նկարածները, բայց ես հիմա չեմ կարող ոչ մի բան վերցնել, որտեղ ես դաժե մոտս փող չունեմ։ Խնդրում եմ ձեզ գնացեք, էլի աղա չունեմ։ Ուղղակի լավ կներ էլի։ Հա, շատ լավ կներ։ Ես ո՞ւմի բան խնդրեմ, ձեր մոտ կարող եք ինչ-տեղ աղորել աշխատեմ, գոնը քրոջս երեքը բառան։ Լավ արտասանում։ Որտեղ մեզ մոտ ձեր վիտամին կլուբում։ Ես վիտամին կլուբում չեմ աշխատում։ Ուեն ոմասա վիտամինա։ Ես անպայման կխոսեմ մեր պրոդյուսերի հետ։ Անպայման խոսք եմ տալի։ Իսկ կարող ենք հիմա մի բան ասեմ, փորձեք կամ զանգեք ասեք։ Ես ձեզ իմ համարը կտամ, խնդրում եմ, էլի մենակ այսօր չէ։ Հիմա մի քիչ այն վիճակը չի։ Հաստանում, բայց չեմ ուզում, էլի մանկուց երազել եմ երասան դառնամ այդ բեն, այդ ասպարեզին։ Ես դերասանուհի չեմ։ Ես եմ երազել։ Շատ լավ է, որ դուք երազել եք։ Ես խնդրում եմ, գնացեք թատրոն, գնացեք TV, ես դերասանուհի չեմ, ես ոչ մեկին ոչ ընդունում եմ, ոչ հերացնում եմ աշխատանքից։ Հա, բայց ձեր շրջապատը մեծ է, չեք կարող, չէ՞ օգնել բան։ Ինչ է եղել երկար։ Բան չէ, նկարել ուզում, վաճառել։ Այդ նույն մածավոր մաշանա ուզում
միաց մոտ աշխատանք ինչ նկարներ է, ինչ նկարներ ես նկարել։ Քուրիկս նկարներն է նկարած։ Չի վերջացրել ես գազմիցնելը։ Շատ դալը։ Ես մի գուցե նայեք գնահատեք։ Ես չեմ ուզում հայ հոյել։ Ես չեմ ուզում վատ խոսքեր ասեմ։ Խնդրում եմ ձեզ գնացեք էլի, пожалуйста։ Ես էլ եմ ձեզ խնդրում, ինչ կլինի, գոնե մեր զանգը տեսնենք լինում է, թե չէ նոր հերոսի համանալը փոխանակ։ Ում զանգեմ։ Ձեր ղեկավարը։ Молодой человек, оставьте меня в покое, пожалуйста. Прямо сейчас оставьте меня в покое. Ձեր մասը միշտ լավ մասը, լավ բաներ եմ։ Ես շատ վատ մարդ եմ, խնդրում եմ գնացեք։ Մաշա ջան, խնդրում եմ էլի։ Դա ճիշտ չէ էլի։ Հա բայց մի րոպե տենանք լինում է թե չէ, ուր գնամ այ աղբյուր։ Աբաս մատ մի քիչ զանգեք նոր էլի։ Աբր գնա էլ ինքը։ Գնա հետո դա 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 Բանը բարձրանք են նոր ճանապարհով։ Շնոր ճանապարհով։ Դավթաշենով իջնենք էլի Սարալան։ Դավթաշենով չեք գնում։ Իսակովով գնացեք։ Առաջ ջան։ Չէ, չմտա, այսա մենք նորմալ տեղ կանգնենք էլի։ Ուզում եք նա դեռ հացկերեք նոր գնանք։ Չէ, ջուր եմ վերցնում մենակ, երկու ջուր եմ վերցնում։ Ինչի եք հանտում։ Մերսի չեք։ Հոնամ անձերնոց չեք, սենց անձերնոց կուզեք։ Մերսի ստեսուզ ես։ Հատրում եմ բացեք էլի։ Իսկ մեկ հիմա ուր են։ Հայգեստան։ Հայգեստան։ Իսկ էլ չեք։ Հա, բայց սա ինչ ճարապարհամ։ Ես ես կարջ ճանապարհ կամ դա։ Կարջ ճանապարհ, սա Հայգեստանա դուրս գալի։ Դրանք էլ շանակներում մտնեն դուրս գան։ Հայգեստան, հա։ Ինչ։ Բայց Հայգեստան մտնեք։ Դուք ուզում եք մտեք, ես մեկա դուրս չեմ գալիս դեռ։ Ինչ ես կարծում։ Ժամանակն է, չէ՞, որպեսզի մենք մայրիկին զգուշացնենք, որ նրան նկարում էր թաքնված տեսախցիկը, ռեգ-թայմը, ոչ մի ջուր չէր կաթում տնից, ոչ մի բան չէր կատարվում, ամեն ինչ շատ նորմալ էր,
Մայրիկը որ թող չանհանգստանա, մի խոսքով դու պատրաստ ես, չէ՞։ Հա։ Անկեղծ ինձ ասա, դու չէ, մի վարքան պայմանավորենք։ Պատրաստ ես, չէ՞, որ Մայրիկը ինչ էլ անի, ինչ չի գտա, ինչ էլ ջղայնանա, ինչ կան բանի, դու պատրաստ ես ասես տղամարդուպես, որ ես եմ, այսպես ասած, այնպես արել, մամա, որ այսօր ռեկտայմը նկարեն հենց քովը։ Ես նույնիսկ մտածում եմ ծաղիկները տամ դու հանձնես, բայց հիմա մենք կփորձենք Մաշայի ռեակցիան հասկանալ։ Դեռ նկարենք ու всё։ Я тебе дубланек ու всё։ И сына моего заберите себе. Мивака. Yes, yes. Я от тебя, Артём, отказываюсь. Вот тебе новый отец, живи с ним. Не, чё. Yes, հատուկ Արտյոմի հետ եմ եկել, որ Արտյոմը շատ կարևոր բան ասեց, ասաց, ես Մայրիկի ձեռքից չեմ պրծնելու։ Այսի Արտյոմ ջան, դե դու ես ասում, դու չես պրծնելու, բայց ես ինչ ասեմ եւ մեր նկարանող խումբը ինչ ասի։ Բայց ամեն դեպքում ես Արտյոմ, առաջարկում եմ ծաղիկները դու նվերես Մայրիկին եւ չգիտեմ, կամ ներողություն խնդրես, կամ ասես Մայրիկ, ես քեզ շատ սիրում եմ եւ ամեն ինչ предатель. Ну, мам, понимаешь, это бизнес. Всё. Всё. Ничего личного, бизнес. Цапарությունները. О, браво! Цапарությունները, Маш ջան. Ելը չէ դիտողը։ Եկեք անուններ չտանք։ Եկեք անուններ չտանք, այսպես հավաքական մտահղացում ա եղել ամեն դեպքում այս ամեն ինչը։ Հուսով եմ, որ դուք հիմա ձեզ շատ լավ եք զգում։ Արտյոմ ջան, ուզում ես Մայրիկի մոտ եղիր։ Ամեն դեպքում Մայրիկի մոտ եղիր։ Չէ, արդեն վախում եմ։ Արդեն վախում ես։ Մենք էլ ենք վախում, դրա համար մենք մոտ չեն գնում։ Ամեն դեպքում առաջարկում եմ մենք ծափը արենք, դու նստես Մայրիկի մոտ եւ Արոյին խնդրենք, որպեսզի նա տանի Մայրիկին հասցնի այնտեղ, որտեղ որ որտեղից որ սկսել ենք այս ամեն ինչը։ Բայց ու ընտղա որ բաներ նկարել ծափով։ Ընտղայն էլ ենք հիմա ձեր հետ նստածնելու։ Այս կարող եք արի, արի քեզ են ուզում տեսնել։ Արի, արի։ Դուք ամենալավն եք, բայց ֆակտից դասավորները։ Я сразу поняла, когда вы с этими фотографиями, с рисунками подошли. Вот тут я поняла, что 100% это розыгрыш. Но вы классные, вы супер. Да ինչ, վերջ, ինձ թվում է։ Շնորհակալություն։ Մաշա ջան, քեզ հրե ջան, քեզ էսքո Մաշա ջան, ծայքները ջուր։ Հա, Արտյոմ։ Մաշա ջան, ես ուզում եմ մեզ դուք կներեք։ Ուժս դու քիք։ Չէ, չէ, չէ։ Ես տենց էլ չեք, ես տենց էլ չեք։ Ձեզ եկեք ճանապարհենք, Արտյոմ ջան, խնդրում եմ, հասցրեք այնտեղ, որտեղ որ պետքա։ Բանգլադեշ, որտեղից որ սկսել ենք։ Ձեզ ճանապարհեցինք, ծափարություններով ձեզ ճանապարհում ենք։ Ձեզ նույնպես, ձեզ նույնպես ճանապարհենք թող։ Գնան, հասնեն այնտեղ, որտեղ որ պետք է հասնեն։ Դա Բանգլադեշն է։ Դե ինչ, այսպեսին է ռեկտայմը։ Այսպեսի դաժան, հետաքրքիր, թաց անձեռոցիկներով լի, նկարներով շատ, ահա դուք տեսնում եք ձեռքը Մաշայի ջղայն, բայց հուսով եմ, ես համոզված եմ, որ Մաշան մեզ ներելու է։ Դե ինչ, ռեկտայմն այսօր այսքանն էր, ես ձեզ ասում եմ հաջողություն, գնացի, մինչ նոր հանդիպում, մինչ նոր նկարանումներ եւ մինչ հաջորդ ուրբաթ։ Առայժմ։